Արցախից բերված մեքենաները վաճառելու համար մեղադրյալներ են կանգնել դատարանի առաջ։ Արմլուր լրատվականին հայտնի դարձավ, որ Արեն Խաչատրյանին մեղադրանք է առաջադրվել այն բանի համար, որ նա մի խումբ անձանց հետ Լեռնային Ղարաբաղի Հանրապետությունից Հայաստան Հանրապետություն տեղափոխված իրենց սեփականությունը չհանդիսացող մի շարք բեռնաուղևորատար ավտոմեքենաներ անհիմն օտարել են։ Այն է, օրենսդրությամբ մաս չկազմող դրույթների վկայակոչմամբ և կիրառմամբ կայացրել են Ստեփանակերտի քաղաքային համայնքի ենթակայության ջրմուղ կոյուղի և ջերմային տնտեսության ՀԲ ընկերությունների հաշվեկշռում հաշվառված և Հայաստանի Հանրապետությունում տեղափոխված մի շարք բեռնաուղևորատար ավտոմեքենաների օտարման մասին որոշումներ և օտարել դրանք, ինչն էլ էական վնաս է պատճառել հասարակության օրինական շահերին։ Քրեական գործն ուղարկվել է դատարան։ Դատելով նախաքննական մարմնի ըստ էության դատարան ուղարկված գործից՝ պարզ է դառնում, որ Արցախից մեքենաներ են տեղափոխել Հայաստանի Հանրապետություն, որոնք եղել են ըստ էության տարբեր գերատեսչությունների ենթակայության տակ և այն վաճառել են, ինչի արդյունքում քրեական գործ է հարուցվել և մեղադրյալի աթոռին է հայտնվել մեկ անձ։ Գործը դատարանում է, կհետևենք քննության ընթացքին։